Սիրելի հայրենակիցներ, ինչպես ես story բաժնում էի տեղադրել, ես այսօր պետք է վիդեո նկարեմ Լաբուբուի բացահայտման մասին։ Ուրեմն եկեք սկսենք արդեն։ Լաբուբուն դարձել է շատ հայտնի իր յուրահատուկ և հմայիչ դիզայնի շնորհիվ, որը տարածվում է ավանդական խաղալիքներից։ Նա մեծ տարածում է գտել հատկապես սոցիալական ցանցերում՝ Instagram, TikTok, Facebook, YouTube-ում, որտեղ օգտատերերը սկսեցին կիսվել դրա լուսանկարներով, տեսանյութերով և հումորային բովանդակությամբ։ Այդպես Լաբուբուն արագորեն դարձավ վիրուսային բրենդ և երեխաների ու երիտասարդների շրջանում մեծ պահանջարկ ունեցավ։ Ստեղծման ժամանակ Լաբուբուի առաջին խաղալիքները վաճառքի դուրս եկան 2019 թվականին։ Այդ տարից սկսած այն արագ տարածվեց տարբեր երկրներում, լինելով բավականին մատչելի և հետաքրքիր խաղալիք։ Այս երկու կարևոր գործոններն էլ նպաստեցին Լաբուբուի արագ հայտնիության և նրա համար մեծ լսարան ունենալով։ Ուրեմն այս ամենը ես ասեցի նրա համար, որ դուք արդեն ձեր կարծիքը ունենաք Լաբուբուի մասին։ Հնարավոր է այս վիդեոն դիտելուց հետո ձեր կարծիքը Լաբուբուի մասին փոխվի, չնայած ես այնպես բաներ չասեցի, որ ասենք Լաբուբուն վատն է կամ լավն է։ Հնարավոր է այս վիդեոն դիտելուց հետո դուք շատ բան իմացաք Լաբուբուի մասին և հնարավոր է սիրեցիք այն և չսիրեցիք։ Եթե ուզում եք ինձ հարցնել և իմ կարծիքը իմանալ, ես իմ կարծիքը այն է, որ Լաբուբուն, օրինակ, իմ համար Լաբուբուի տեսքը սովորական տիկնիկ է ինքը։ Ոչ մի առանձնահատկություն չունի այն մյուս տիկնիկների, ասենք, նկատմամբ, չնայած չգիտեմ, ինքը մենակ աղջիկների համար է, թե տղաների համար, չնայած որ տեսել եմ, որ մի երկու տղա գնել են այն։ Ես լսել եմ նաև, որ այս Լաբուբուն նույնիսկ 30 հազար է լինում, լինում է 5000 դրամ, 30 հազար դրամ, 100 հազար դրամ։ Այդ ամենը ես իմ աչքով չեմ տեսել ու եթե ինձ ուզում եք հարցնել, ես կհավատամ, որ նա հնարավոր է 5000 դրամ լինի, բայց 30 հազար ու 100 հազար դրամ ինձ համար երևի ֆանտաստիկ ժանրից լինի, չնայած որ եթե աչքովս տեսնեմ, կհավատամ, բայց ես իմ աչքով չեմ տեսել։ Ուրեմն արեք այն, այն իմաստով եմ ասում, որ ուզում եք գնեք, ուզում եք մի գնեք, ես դա ձեր կարծիքն է, ես ոչ մի բան ասել չեմ կարող, բայց իմ համար Լաբուբուն այն չէ, ինչ պատկերացնում են որոշ երեխաներ կամ երիտասարդներ։ Լաբուբուն սովորական խաղալիք է, որը չի տարբերվում ուրիշ մնացած խաղալիքներից։ Stay tuned, մնացեք լավ, բաժանորդագրվեք ալիքին, սեղմեք լայքի կոճակը և մի բաց թողեք ոչ մի վիդեո և գրեք ձեր քոմենթը այս վիդեոյի տակ։ Ձեզ դուր եկավ այս վիդեոն թե ոչ, գրեք այդ ամենը քոմենթում։ Stay tuned, մնացեք լավ, բաժանորդագրվեք ալիք։